Ճիշտն ասած, ես 20 տարվա փաստաբան եմ։ Ձեր փորձագիտական կենտրոնը շատ լավ գիտեմ ու շատ լավ գիտեմ, ինչպես եք դուք թափեթավորում, ընդ որում բազմաթիվ քրեական գործերով դեռ չկա քրեական գործ, որ ես ձեր փաթեթները բացեմ չնկարեմ։ Ուրեմն այսպիսի փաթեթավորում դուք երբեք չեք իրականացրել։ Սա է զենքը։ Ոնց, փաթեթները բաց են բարում։ Այս սկոչը ինչ սկոչ է։ Սովորական խանութում վաճառում սկոչ է։ Սա ամրացված է եղել դրան։ Ոչ։ Ամրացված չի, դուք եք ամրացրել։ Այո։ Այս գրառումը ով ա կատարել։ Սա դատագիտությունն է, որ նույն շրջակցել է իրանց համապատասխան շրջակցների կապակցությամբ դրված է։ Իսկ այս մյուս գրառումը։ Սա մեր կողմից է կատարվել։ Դա դեր կողմից է կատարվել։ Այս թուղթն ինչ թուղթ է։ Սովորական աչոց ֆորմատի։ Գրելուց ինչպես եք գրել։ Էգուսից մոնտելով եւ գրիչով։ Սովորական գրիչով, սովորական թղթով, խանութից ձեռք բերված։ Եղեն ապա։ Չկամի։ Այստեղ հարգելի Քանի անգամ կարելի ասել նույն բանը, չի կարելի, չէ՞, Սարգիս։ Հարգելի դատան։ Ուզում եմ, բայց։ Հարգելի դատան, այս փորձաքննությունները արդյունքում ես մարդիկ կալանքի տակ են։ Դուք այդ բանից մի ասեք։ Հիմա նայեք, հարգելի դատան, այստեղ էլ ոչ կնիք կա, ոչ բան, այս կնիքը վնասված չի, ոչ մի բան չի եղել, այնտեղ էլ է եղել ապացուցային։ Եթե էսի փաթեթ է, ես չգիտեմ փաթեթը, ուրիշ, ոչ փաթեթ։ Սա հարգելի դատան, խնդրում եմ ուշադրություն դարձրեք, որ ընդհանրապես կնիք էլ չունի։ Մեջն էլ ապաստորնակ է հիմա, տեսնեք։ Հարգելի դատան, խնդրում եմ ուշադրություն դարձնել, որ այս ինքնաձիգերը առանձին-առանձին փաթեթավորված չեն, կնքված չեն, փաթեթավորված է, բայց կնքված չեն։